Կայացավ մարդու իրավունքների եզդիական կենտրոն իրավապաշտպան հասարակական կազմակերպության կողմից Freedom House միջազգային իրավապաշտպան հասարակական կազմակերպության ֆինանսական աջակցությամբ իրականացվող հակազդելով ազգային փոքրամասնությունների մասին ապատեղեկատվությանն ու կեղծ տեղեկատվությանը ծրագրի եզրափակիչ միջոցառումը և ծրագրի արդյունքում ստեղծված ապատեղեկատվությունն ու կեղծ տեղեկատվությունը որպես ազգային փոքրամասնությունների հիմնախնդիրների բարձրաձայնման խոչընդոտ հետազոտական զեկույցի շնորհանդեսը։ Միջոցառմանը ներկային Freedom House միջազգային իրավապաշտպան կազմակերպության հայաստանյան ներկայացուցիչը, մարդու իրավունքների պաշտպանի օգնականը և գործընկերներ հասարակական կազմակերպություններից։ Մեր ծրագիրը հիմնականում ուսումնասիրում է ապատեղեկատվությունը և դրա հետ կապված մնացած բոլոր ձևերը, և մենք դիտարկում ենք այն բոլոր թեմաները, որոնք թիրախավորում են ապատեղեկատվական նախագծերը Հայաստանում և փոխելի խմբեր ազգային փոքրամասնությունները նախագծերից մեկն են։ Պաշտպանը երկրի շատ գործներով ինչպես նաև վերջեր ստեղծված խորհրդի ձևաչափով նաև նպատակ ունեցել է հիասեկելու, որ իր առաջնահերթություններից է համարվում ազգային փոքրամասնությունների իրավունքների ոչ միայն պաշտպանությունը, այլև խթանումը։ Հետազոտական զեկույցի հեղինակները ներկայացրեցին զեկույցը, որը վերաբերում է ազգային փոքրամասնություններին առնչվող ապատեղեկատվական հոսքերին։ Որպես թիրախային խումբ ընտրվել է Հայաստանի թվով ամենամեծ ազգային փոքրամասնությունը՝ եզդիական համայնքը, քանի որ վերջինս հանդիսանում է և էթնիկ, և կրոնական, և լեզվական փոքրամասնություն, ինչը հնարավորություն է տալիս նաև ընդհանուր պատկերացում կազմել ազգային փոքրամասնությունների մեդիա պատկերի և ոլորտում առկա խնդիրների մասին։ Հետազոտական զեկույցը բաղկացած է երկու հիմնական մասերից՝ առաջարկությունների և խորհուրդների բաժնից։ Առաջին մասում ներկայացված են Հայաստանում եզդիական համայնքի իրավական կարգավիճակը և մեդիայում տեղ գտնող այն մարտահրավերները, որոնք խոչընդոտ են դառնում ազգային փոքրամասնությունների հիմնախնդիրների բարձրաձայնման համար։ Երկրորդ մասում անդրադարձ է կատարվել եզդիական համայնքի մասին սոցիալ-մշակութային, կեցաղ զբաղմունքային միֆերին և մեդիայում տարածված հիմնական սխալներին, որոնք հիմք են հանդիսանում անհանդուր ժողականության ստեղծման համար և խանգարում միջմշակութային առողջ երկխոսությանը։ Կարկազուտ վերնակ լինի, այլ ռիսկի նյութը չկարծա։ Եվ ըստ էության, ինչպես նշեցի արդեն, ստեղծում են ատրության խոսք և անհանդուր ժողականության դրսևորում։ Նպատակ ունենալով նպաստել ազգային փոքրամասնությունների հիմնախնդիրների հանրային օրակարգի առարկա դառնալուն և դրանց նկատմամբ ազգայնության բարձրացման ծրագրի շրջանակներում իրականացվել են շատ կարևոր գործողություններ, ինչպես օրինակ հետազոտական զեկույցի մշակում և պատրաստում, որի շնորհանդես այսօր տեղի ունեցավ այստեղ, և այն բովանդակային մասով խորքային և դետալային ներկայացվեց այսօր մեր գործընկերների կողմից, ինչը հիմնականում ուղղված էր ազգային փոքրամասնությունների մասին ապատեղեկատվությանը և կեղծ նարատիվներին հակազդելուն։ Ծրագրի շրջանակներում կազմակերպության մեդիա թիմի կողմից իրականացվել է նաև մեդիա արշավ, որի շրջանակներում պատրաստվել են որակյալ և արդյունավետ մեդիա նյութեր։ Այսօրվա միջոցառման ընթացքում մենք ցուցադրեցինք նաև ծրագրի շրջանակներում պատրաստված կուրսվող ինքնություն բեռնագրով փաստագրական ֆիլմը, որը Հայաստանի ազգային փոքրամասնությունների իրավունքների մասին ֆիլմ է, որը առաջիկայում կհրապարակվի և կտարածվի Խիրատ մեդիա հարթակում։